Հարգելի պարոն նախարար, թանկագին բարեկամ, ուրախ եմ ողջունել ձեզ եւ ձեր գլխավորած պատվիրակությանը Հայաստանում։ Այս այցը, հարգելի գործընկերներ, նշանավորվեց ֆրանսիացի գործընկերոջս հետ մտադրությունների մասին հռչակագրի ստորագրմամբ, որը նախատեսում է ավելի սերտ համագործակցություն մեր երկու գերատեսչությունների միջև, ներառյալ քաղաքական երկխոսության խորացում, պարբերական խորհրդակցությունների անցկացում, արտերկրում գործող մեր դիվանագիտական ներկայացուցչությունների միջև փոխգործակցության ավելացում, համագործակցության եվրոպական եւ այլ գլոբալ միջազգային հարթակներում։ Եւ նաեւ ուզում եմ ասել, որ շատ կարեւորում ենք այն հանգամանքը, որ նախարարի այցը տեղի ունենում նաեւ հենց երևանյան երկխոսության օրերին եւ այդ ֆորումի շրջանակներում, մի ուղղություն, որտեղ մեր գերատեսչությունների միջև համագործակցությունը արդեն իսկ կայացել է եւ հետագա այդ խորացումը այդ համագործակցությունների կարող է նոր գաղափարների կյանքի կոչման գրավական դառնալ։